Բարի երեկո, տիկնայք և պարոնայք։ Մենք սկսում ենք ինչ, որտեղ երբ հայաստանյան խաղերի 2025 թվականի ամառային եթերաշրջանը, որն իրականացվում է Իգրա TV հեռուստաընկերության կողմից տրամադրված արտոնագրի հիման վրա։ Տիկնայք և պարոնայք, այսօր ամառային եթերաշրջանի առաջին խաղն է։ Հիշեցնեմ խաղի կանոնները։ 4 թիմ կպայքարի եթերաշրջանի եզրափակիչ դուրս գալու համար։ Եզրափակիչ խաղի մասնակիցը կապահովի իր տեղը ձմեռային եթերաշրջանում։ Եզրափակիչ դուրս կգա այն թիմը, որը հեռուստադիտողներին կհաղթի ավելի խոշոր հաշվով։ Հավասար հաշվի դեպքում առավելություն կստանա այն թիմը, որն ավելի ուշ է խաղացել։ Ամառային եթերաշրջանի մասնակիցներն են Սուրեն Մանուկյանի, Հայկ Մամիջանյանի, Տիգրան Քոչարյանի և Հայկ Ղազազյանի թիմերը։ Իսկ այս պահին ես խաղի եմ հրավիրում Սուրեն Մանուկյանի թիմին, տնտեսագետ Արա Ավետիսյան, կենսաբան Ռիփսիմե Չոքանդարյան, փաստաբան Արսեն Թավադյան։ Բիզնեսի զարգացման ղեկավար Աշոտ Բարսեղյան, հաղորդակցության և շարժունակության մասնագետ Արտյոմ Պետրոսյան և թիմի ավագ Մարմարի արծվի մրցանակակիր պատմական գիտությունների թեկնածու Սուրեն Մանուկյան։ Սուրեն Մանուկյանի թիմի դեմ այսօր կխաղան Գուրգեն Գրիգորյանը, Սարգիս Պետրոսյանը, Վլադիմիր Գալստյանը, Սուպեր Բլից, Ալինա Ավակյանը, Լուսինե Այվազյանը, Վահե Հարությունյանը, Բլից, Արմեն Միսակյանը, Արթուր Աթայանը, Համլետ Մաթևոսյանը, Հովանես Սմոյանը և հարց Յունի բանկից։ Ինչ, որտեղ երբ ամառային խաղեր։ Հեռուստադիտողներն ընդդեմ գիտակների։ Հաղթող կճանաչվի այն թիմը, որը կվաստակի 6 միավոր։ Հաշիվն է 0-0։ Առաջին խաղափուլ։ Բարի երեկո հարգելի գիտակներ։ Պարոն Մանուկյան, Լսում եմ։ 15 տարի է անցել այն օրվանից, երբ դուք ստացաք ձեր Մարմարե արծիվը։ Չեք կարծում, որ եկել է նոր մրցանակների ժամանակը։ Ինձ թվում է, որ արդեն ավելի շատ խաղում եմ հաճույքի համար, քան մրցանակների համար, Իսկ թիմի անդամների համար։ Անդամներին իհարկե, ամեն ինչ կանեմ ինձանից կախված, որ ունենանք շատ մրցանակակիրներ։ Շնորհակալություն, հաջողություն եմ մաղթում թիմին։ Սուպեր Բլից։ Խաղասար։ 3 հարց, որից յուրաքանչյուրին պատասխանելու համար գիտակին տրվում է 20 վայրկյան ժամանակ։ Պարոն Մանուկյան, ով է մնում սեղանի շուրջ։ Արսեն Թավադյանը։ Որպեսի թիմը վաստակի 1 միավոր, պարոն Թավադյանը պետք է պատասխանի բոլոր 3 հարցերին։ Ուշադրություն, առաջին հարցը։ 2008 թվականի մայիսին Գերմանիայի Ռուստ քաղաքում անցկացվել է գեղեցկության մրցույթ, որին ընդհանուր առմամբ մասնակցել է միայն 16 աղջիկ, իսկ հաղթող է ճանաչվել չեխ Դոմինիկա Գուզվարովան։ Հասմիկ Ղուկասյանը Երևանից հետաքրքրվում է, որ իրադարձության դեմքն է դարձել այդ աղջիկը։ Ժամանակ։ Լռություն դահլիճում։ Պարոն Թավադյան, լսում ենք ձեզ։ Կարծում եմ հարցը վերաբերում է ինձ կողմից ամենաչսիրված ոլորտին։ Եթե չեմ սխալվում, 2008 թվական Եվրոպայի ֆուտբոլի առաջնություններ, դրա դեմքը պետք է որ դառնա։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Պարոն Թավադյան, մրցույթը կայացել է մայիսին,
Ֆուտբոլի Եվրոպայի առաջնության մեկնարկից առաջ յուրաքանչյուր աղջիկ ներկայացնում էր մասնակից 16 երկրներից մեկը։ Հաղթելով մրցույթում Դոմինիկա Գուզվարովան դարձել է այդ առաջնության դեմքը։ Առաջին հարցին դուք ճիշտ պատասխանեցիք։ Ուշադրություն, երկրորդ հարցը։ Մադրիդի Ռեալի ֆրանսիացի հարձակվող Կիլիան Մբապեն պատասխանել է, թե որ թիմի հետ կնախընտրեր հանդիպել Չեմպիոնների լիգայի 2024-25 մրցաշրջանի 1/8 եզրափակչում։ Ատլետիկո Մադրիդ, թե Բայեր։ Երկու դեպքում էլ դժվար կլինի։ Նախ եւ առաջ նշել է Կիլիանը։ Արտակ Թադևոսյանը Մոսկվայից խնդրում է ձեզ պատասխանել։ Ինչու է Մբապեն այնուամենայնիվ նախապատվություն տվել Ատլետիկոին։ Ժամանակ։ Ժամանակ, պարոն Թավադյան։ Ենթադրում եմ նույն քաղաքում են թիմերը, ինքնաթիռ նստելու կարիք չի լինի։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Ատլետիկո Մադրիդ, թե Բայեր։ Երկու դեպքում էլ դժվար կլինի։ Այնուամենայնիվ նախընտրում եմ Ատլետիկոն, քանի որ այդ կերպ մենք կազատվենք թռիչքից, պատասխանում է Կիլիան Մբապեն։ Երկրորդ հարցին դուք եւս ճիշտ պատասխանեցիք։ Վճռորոշ երրորդ հարցը։ Արսեն Ոսկանյանը Երևանից խնդրում է ձեզ ավարտել դերասան մարտաֆիլմերի աստղ Ջեկի Չանի միտքը։ Ես կարող էի դառնալ աշխարհահռչակ բժիշկ, սակայն դարձա աշխարհում ամենահայտնի ժամանակ։ Պարոն Թավադյան։ Ես հիշում եմ, որ Ջեկի Չանի ֆիլմերի վերջում միշտ ցուցադրվում էին կադրեր չստացված, երբ ինքը կոտրվածքներ էր ստանում, իրան հանում էին, բուժում էին։ Ենթադրում եմ ամենահայտնի պացիենտը կամ կոտրվածքներ ունեցող անձը։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Դուք հաղթեցիք սուպերբլիցում, պարոն Թավադյան։ 1-0 հօգուտ գիտակների։ Եվ սա դեռ ձեր չսիրած թեման է, պարոն Թավադյան։ Ինչ որտեղ երբ ամառային եթերաշրջանի գլխավոր հովանավորն է Յունիբանկը, խաղի գիտա-ինտելեկտուալ գործընկերն է PMI Science ընկերությունը, մեր արևային գործընկերն է Ital Solar ընկերությունը, մեր արագ եւ շահավետ գործընկերն է Ozon Marketplace-ը, մեր միջազգային գործընկերն է Boyden ընկերությունը, մեր համեղ գործընկերն է Աթենք ընկերությունը եւ մեր լուսավոր ու ջերմ գործընկերն է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը Գովաստ Armenia TV-ի եթերում։ Ուշադրություն։ Այսօրվա խաղի լավագույն գիտակին, գրականագետ, թարգմանիչ, բանասիրական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Կարլեն Մատինյանն իր կողմից հայերեն թարգմանված մեծաթիվ գրքերից նվիրում է Յոհան Վոլֆգանգ Գյոթեի ճանապարհորդություն Իտալիա աշխատությունը սեփական մակագրությամբ։ Մեզ գրքեր տրամադրելու համար շնորհակալություն ենք հայտնում Զանգակ գրատների ցանցին։ Գրատան գործունեությանը ծանոթանալու համար կարող եք այցելել zangakbookstore.am կայք։ Շարունակում ենք խաղը, երկրորդ խաղափուլ։ Պարոն Թավադյան։ Այո, պարոն Աղարթավադ։ Մենք իմացանք ձեր չսիրած թեման։ Իսկ կարող ենք իմանալ որն է ձեր սիրած թեման։ Մնացած բոլորը։ Բացի ֆուտբոլից, թե ընդհանրապես սպորտ չեք սիրում։ Սպորտ ես պաշտում եմ, բայց ավելի շուտ մասնակցել, քան նայել, բայց միանշանակ ոչ ֆուտբոլ։ Այդ դեպքում որ սպորտաձևերն եք նախընտրում։ Բասկետբոլ, ցանկացած մարտարվեստ։ Օրինակ սուսերամարտ։ Բացի դրանից։ Զլակը այսօր ձեզ շատ է սիրում։ Բլից,
3 հարց յուրաքանչյուրի համար 20 վայրկյան քննարկման հնարավորությամբ։ Մեկ միավոր վաստակելու համար գիտակները պետք է պատասխանեն բոլոր 3 հարցերին։ Ուշադրություն, առաջին հարցը։ Սոցհարցումների արդյունքում պարզվել է, որ նախկին խորհրդային միության երկրներում մարդիկ նախընտրում են գումար պահել պահարանի մեջ, գրքերում, հագուստի գրպաններում, ներքնակների տակ եւ այլն։ Էդգար Մինասյանը Երևանից հետաքրքրվում է, իսկ ինչու է հարցվածների մոտ 6%-ը կորցրել իր խնայողությունները։ Ժամանակ կամ լվացք կաղա հագուստի մեջ լվացք արել Միամի թափել է էլի այտենց։ Ուղղակի հագուստի մեջ օրվա փողն է էլի ոչ թե Չէ, մենակ շորը չասեց, էլի շատ բան է։ Ահա, բա թափ տալուց ինչ որ բան։ կորցրել է, մոռացել Ինչ որ մկներ են կերել, ինչ որ արտաքին ժամանակ պարոն մոռանալ։ Պատասխանի հրպսում են։ Լսում ենք ձեզ։ Կարծում ենք, որ պարզապես մոռացել են, թե որտեղ են պահել, այնքան բարդ բաներ են հնարել, որպեսզի պահեն չգտնեն, որ հետագայում իրենք էլ հենց մոռացել են։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Սոցհարցումների արդյունքում պարզվել է, որ նախկին խորհրդային միության երկրներում ապրող բազմաթիվ մարդիկ փաստացի կորցրել են իրենց խնայողությունները, քանի որ չեն կարողացել հիշել, թե որտեղ են թաքցրել գումարը։ Առաջին հարցին դուք ճիշտ եք պատասխանել։ Ուշադրություն, երկրորդ հարցը։ Լաուրա Զիրոյանը Երևանից խնդրում է ձեզ ավարտել ամերիկացի հրապարակախոս Վենս Փաքարդի միտքը։ Գովազդը մի արվեստ է, որ նշան է բռնում գլխիդ, սակայն արդյունքում դիպչում է ժամանակ։ Գովազդը հազարած զգացում է, Սիրտը բացատրելուց են ասում, որ Սիրտը շատ Այսինքն նշանը բռնում գլխի, ձեռքիդ, ոտքիդ, որ կարող է լինի, հա։ Ժամանակ, պարոն Մանուկյան։ Նորից հրպսում ենք փորձի։ Լսում ենք ձեզ ռիփսի մեջ։ Կարծում ենք, որ արդյունքում նշան բռնելով սրտին խփում է գրպանին, որտեղից անհետանում են այն գումարները, որոնք ծախսվում է։ Ուշադրություն, հասկանալի է, ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Վենս Փաքարդի համոզմամբ գովազդը մի արվեստ է, որը նշան է բռնում գլխիդ, սակայն դիպչում է դրամապանակիդ։ Այս հարցին էլ դուք ճիշտ պատասխանեցիք։ Վճռորոշ երրորդ հարցը։ Լև Տոլստոյը, իմանալով Ռուսաստանի գիտությունների ակադեմիայի մտադրության մասին, իր ընկերոջ ֆին գրող Արվիդ Յառնեֆելդին ուղղված նամակում գրում է. Փողը չարիք է, եւ այն ճիշտ տնօրինելու խնդիրն ինձ համար մեծ դժվարություն կլիներ։ Անահիտ Ղազարյանը Երևանից հարցնում է. Ինչ խնդրանքով է նույն նամակում Տոլստոյը դիմում Յառնեֆելդին։ Ժամանակ։ Նոբելյան մրցանակի իրեն չտան։ Հա, չտա։ հայտնի է որ ուզում են իրեն տալ, բայց Հա, դուրս տեղը տենց վերսակալ։ Որտեղից կարա ստանալ։ Կարող են ինքնա խնդրե օգնել, բայց հետո ոնց որ չեն հանում։ Կամ պաշտոն են առաջարկել, ինչի համար ուղղակի կարող են։ բայց գիտությունների ակադեմիայի մասին ինչ որ Հա, գիտությունների ակադեմիան ազատել է։ Հա, այդ ողել են տալի Նոբելյանի չասեց հետ։ Ռուսաստանի գիտությունների ակադեմիա։ Ժամանակ։ Արանք պատասխանի։ Լսում ենք ձեզ, պարոն Ավետիսյան։ Ենթադրենք, որ նա նաև այդ նամակով հրաժարվել է, ոչ թե հրաժարվել է, այլ խնդրել է, որ իրեն չտան Նոբելյան մրցանակ գրականության համար, որը մի անգամ մտադիր եղել է Նոբելյան կոմիտեն տալ կարծեմ։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Երբ Լև Տոլստոյն իմացավ, որ Ռուսաստանի գիտությունների ակադեմիան իրեն առաջադրել է Նոբելյան մրցանակին, անամակ գրեց իր ընկերոջը ֆին գրող Արվիդ Յառնեֆելդին, խնդրելով փոխանցել Նոբելյան կոմիտեի անդամներին, որ իրեն հանկարծ մրցանակ չշնորեն։ 2-0։ Դուք հաղթեցիք բլիցում էլ։ Տիկնայիք եւ պարոնայիք, մեր խաղին ներկա է Իտալ Սոլար ընկերության փոխտնօրեն Արա Գևորգյանը։ Բարի երեկո, պարոն Գևորգյան։ Բարի երեկո։ Պարոն Գևորգյան, Իտալ Սոլարը ակնհայտորեն այս 2.5 տարվա ընթացքում զգալի գործունեություն է ծավալել ոլորտում։ Կարող եք մտաբերել տեղադրված քանի կայան ունեք։
Պարոն հաղորդավար, մեր տեղադրված կայանների քանակը ամեն օր ավելանում է։ Այս պահին Իտալ Սոլար ունի տեղադրած շուրջ 1800 արևային կայան, որոնք արդեն իսկ միասին արտադրել են մոտ 27 միլիոն կիլովատժամ հոսանք, ինչի շնորհիվ մեր հաճախորդները խնայել են մոտ 1.5 միլիարդ դրամ գումար։ Շնորհակալություն, պարոն Գևորգյան։ Իսկ ես հիշեցնեմ, որ այս խաղի լավագույն հարցի հեղինակին Իտալ Սոլար ընկերությունը կտրամադրի 100,000 դրամի նվեր քարտ։ Շարունակում ենք խաղը, երրորդ խաղափուլ։ Պարոնայք, եւ իհարկե Ռիփսիմե։ Եթե դժվար չեք ասեք, որտեղ եք ձեր խնայողությունները դուք պահում։ Բայց ունենք։ Ես մոռացել եմ։ Ոչ տանը։ Բանկում կամ ներդրումների մեջ ձևով։ Արդեն մասնագիտական խորհրդատվություն եք տալի, պարոն։ Կրիպտո վոլետներում։ Դե չեմ կարծում, որ պարոն Մանուկյանը ֆինանսիստ է։ Ձեր դեմ խաղում է Արթուր Աթայանը, որակի ապահովման մասնագետ Երևանից։ Պատմում են, որ մի անգամ խորհրդային պետական գործիչ Անաստաս Միկոյանը այցելել է Մեծ Բրիտանիա, որտեղ հաջողությամբ կնքել է մի քանի առևտրային գործարք։ Անգլիացիները տպավորված բանակցություններից որոշեցին նրան անսովոր նվեր մատուցել՝ շքեղ Rolls-Royce ավտոմեքենա։ Սակայն Միկոյանը հղում անելով կոմունիստական սկզբունքներին հրաժարվեց այն ընդունել։ Այդ ժամանակ բրիտանացիները առաջարկեցին մեկ այլ տարբերակ՝ վաճառել նրան մեքենան սիմվոլիկ գումարով՝ 2 ֆունտ ստերլինգով։ Ուշադրություն հարցը. ինչպես արձագանքեց Սրամիտ Միկոյանը անգլիացիների առաջարկին։ Ժամանակ։ Ասեց ֆունտ չունեն, վար բան կանտրաբանդ է։ Երևի հրաժարվել է, հա, էլի արձագանքով, չի համաձայնվել։ Հա, աչու ցեղը ռոլի խնդիր կա։ Կարող է ասած լինի, որ ձախ Բայց սերից մա փողի ֆունտ չեմ Վաճառքից ավելի շատ պայմանագրերի հետ։ Լավ բանակցություն, սա կաշառք կընկալվի։ Ես էլ կան էժան չեմ վաճառվում կամ չէ, բայց ինքն է տարբեր։ Աչու ձախ ռոլը ինչ որ բան կարա էլի։ Սաղ պետքա պրոցենտ Տարբերակները մանր կտակ, իսկ կարող ասում, իսկ կարող փոխառությամբ տակ գումար ես առնեմ տենց ինչ։ Բայց նվերից լավ հրաժարվում է, իսկ 2 ֆունտով էլի առաջարկում չի։ Էլի հրաժարվում, բայց ըստի Ես կտնամ ժողովուրդը ունի 2 ֆունտ կտամ, չգիտեմ։ կամ իմ կոմանդիրոշները այդքան չկա։ Տարբերեմ չեմ ուզում տարբերվեմ տավարիշներիցս։ Չէ, բոլորից սրամից հրաժարվում, Սրամտություն պետք է լինի, որը Ժամանակ, պարոն Մանուկյան, ով է պատասխանում։ չունենք ընդհանրապես չէ նորմալ պատասխան։ Լավ, Ով է պատասխանում, պարոն։ պատասխանես վերսաներից մեկը։ Մի բան կարամ ասել։ Լավ, արանք փորձի։ Լսում ենք ձեզ, պարոն Ավետիսյան։ Ենթադրենք, որ նա ասում է, որ օրենքի հետ խնդիրներ կունենա, քանի որ տարադրամ գնելը խորհրդային միությունում, տարադրամ ունենալը, պահելը արդեն քրեորեն պատժելի էր եւ նա չունի ուղղակի այդ 2 ֆունտը։ Իր մոտ ռուբլի է։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Երբ բրիտանացիները առաջարկեցին վաճառել ավտոմեքենան Միկոյանին սիմվոլիկ գումարով 2 ֆունտով, վերջինս, որը շատ սրամիտ էր եւ հումորով, պատասխանեց, որ այդ դեպքում ինքը 2 Rolls-Royce կգնի։ 2-1 հոգուտ գիտակների Արթուր Աթայանը բերում է առաջին միավորը իր թիմին եւ վաստակում 50,000 դրամ պարգևավճար Յունիբանկից։ 4-ով 2 հատ կգնեմ տենց, հա երևի։ Չհնչեր անգամ 2-ը, ասենք ես ավելի շատ կգնեմ այդ գնով, պարզ է չէ որ կընդունվեր։ Տրամաբանությունը դա է։ Կպեր շատ առնեմ, հա, լավ, ինչ որ։ անորակ ապրանք է։ Լավ, ինչ որ այա, մոռացանք։ Հումորը, հա, շատ սպეციფიկ խորհրդային էր, խորհրդային հումոր էր։ Տիկնայք եւ պարոնայք։ Մեր դահլիճում ներկա է Օզոն Արմենիա ընկերության գլխավոր տնօրեն Հայկ Կարապետյանը։ Բարի երեկո, պարոն Կարապետյան։ Բարի երեկո, պարոն Արտավար։ Պարոն Կարապետյան, այսօր առաջին անգամ եք մեր ակումբում։ Ինչ ակնկալիքներ ունեք այսօրվա խաղից։
Դե այս խաղի ներկա լինելը ընդհանրապես երազանք է եկել փոքր ժամանակվանից։ Ես սպասում եմ, որ հետաքրքիր խաղ կլինի, էմոցիոնալ, լավ հարցեր կլինեն ու ավելի լավ պատասխաններ։ Իսկ մինչ այս պահը ձեր սպասումները արդարացել են։ Այո, ես բավական ոգևորված եմ ամեն ինչով, լավ միջավայր է։ Պարոն Կարապետյան, Օզոնը մտավ Հայաստանի շուկա 2023 թվականի ամռանը։ Այդ ժամանակ ընկերությունը բացեց ներկայացություն եւ գործարկեց տեսակավորման կենտրոն Երևանում։ 1 տարի առաջ ընկերությունը հայտարարեց Հայաստանում իր առաջին fulfillment կենտրոնի գործարկման մասին։ Եվ այսօր Օզոնը արդեն այստեղ է, մեր դահլիճում։ Խնդրում ենք ասել, ինչով է պայմանավորված մեր երկրում այսքան արագ աճող marketplace-ի ժողովրդականությունը։ Պարոն հաղորդավար, marketplace-ները դա համաշխարհային տրենդ են, մարդիկ խնայում են իրենց ժամանակը եւ ավելի հարմարավետ կերպով գնումներ են կատարում։ Մենք ունենք շատ լայն տեսականի 370 միլիոն ապրանքատեսակ, արագ առաքում եւ դրա համար դա շահավետ է, մարդիկ օգտվում են։ Իդեպ 24 թվականին, 23 թվականի համեմատ մենք 17.5 անգամ ավելի շատ պատվերներ ենք գրանցել Հայաստանի մեր գնորդների կողմից, այնպես որ հենց այդ է պատճառը, հարմարավետությունը, շահավետությունը, որ մարդիկ ընտրում են այս տարբերակը։ Շնորհակալություն, ինձ մնում է միայն ավելացնել, որ խաղի լավագույն գիտակին Օզոն Marketplace-ը կնվիրի գրքերի հավաքածու, իսկ եթերաշրջանի լավագույն հարցի հեղինակին ժամանակակից շարժական բարձրախոս նվագարկիչ։ Շարունակում ենք խաղը 4-րդ խաղափուլ։ Հայերեն ասա։ Պարոն Ավետիսյան։ Այո, պարոն հաղորդավար։ Իսկ դուք ինչպես կվարվեիք Անաստաս Միկոյանի փոխարեն, եթե նման առաջարկ ստանայիք։ Դե ամեն դեպքում ինչ որ կարիքավոր մարդիկ կլինեն, երևի կարելի է վերցնել, նվիրել, մի հատ, երկու հատ, երեք հատ։ Հա, ինչքան շատ, այնքան լավ։ Մոտավոր Միկոյանն էլ էր այդպես մտածում երևի։ Պահ որսացինք էլի որ նման։ Ամեն դեպքում հայ ենք բոլորս։ Ձեր դեմ խաղում է Գուրգեն Գրիգորյանը, տեխնոլոգ Երևանից։ 1919 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Վուդրո Վիլսոնի Վերսալ կատարելիք այցից առաջ ամերիկյան թերթերը վրդովված էին, որ նախագահին վերաբերվում էին որպես հանցագործի։ Ուշադրություն հարցը։ Ինչն էր արդեն այդ ժամանակ պարտադիր դարձել Եվրոպայում ի տարբերություն Միացյալ Նահանգների ժամանակ։ Կանանց ընտրելու իրավունքը Կարող է վիզան, նա պասպորտ անձնագիր վիզա, կամ ընդեր չկար անձնագիր կար, բայց պարտադիր չէր սահմանահատելու բանի հետ։ Այսինքն վիզայի հարցում Կամ կարող անձնագիրն էր դարձել պարտադիր, Ամերիկայում անձնագիր զենքի հետ կապված հարցերներ, որտեղ զենքով էր որովհետև հանցագործին ոնց են լավ, հանցագործին ոնց են վերաբերվում։ Զենքը հաստատում են, բայց ինքը նոր պետք է գնար, չէ՞, հատեսամանը։ Իվանագիտական իրենք կարող են ինչ-որ բաներ անցկացնում, չգիտեմ, բայց զենքի թեման է, էլի կարող Ինչ անեն։ Բայց դա պարտադիր չի, չկար, մնացածի մոտ կար, իրա մոտ չկար, իրա մոտ ինչ չկար։ նկար անձնագրի մեջ կարող է։ Անձնագիրը կարող է Եվրոպայում պարտադիր նկարտը վիզա որն է։ Չէ, անձնագիր ասա ընդհանուր է դա է։ Անձնագրային այդ ստուգման խնդիրն է, չէ։ Ժամանակ պարոն Մանուկյան։ Պարոն Մանուկյան։ Այո, ես կփորձեմ պատասխանել։ Լսում ենք ձեզ։ Ինձ համար շատ հոգեարազատ շրջան է պատմական։ Եվ եթե ես չեմ սխալվում, այն ժամանակ անձնագրերը եւ ընդհանրապես անձնագրային այդ գործընթացը շատ ավելի լիբերալ էր միջև համաշխարհային պատերազմը եւ միայն առաջին համաշխարհային պատերազմն էր, որ պարտադիր դարձրեց սահմանը հատելուց անձնագիր ունենալ եւ այսպես սահմանը հատելու թույլտվություն ունենալ։ Ինձ թվում է, որ նրան նույնպես պարտադրել էին ունենալ բավերական անձնագիր, չգիտեմ, միգուցե վիզայով, որպեսզի կարողանար հատել սահմանը, որը վրդովվեցրել էր իհարկե։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Երկար ժամանակ, պարոն Բարսեղյան, լուսանկարներն ու արտաքին տեսքի նկարագրությունը արվում էին միայն հանցագործների քրեական արձանագրությունների համար։ Ահա թե ինչու ամերիկացիները վրդովվել էին, որ պարկեշտ քաղաքացին, այն էլ նախագահը պարտավոր է լուսանկարով անձնագիր ունենալ։
Այն ժամանակ Եվրոպայում ի տարբերություն Ամերիկայի անձնագիրն արդեն մեզ ավելի ծանոթ տեսք էր ստացել։ 2-2 Գուրգեն Գրիգորյանը բերում է երկրորդ միավորը իր թիմին եւ վաստակում 50,000 դրամ պարգևավճար Յունիբանկից։ Պարոն Բարսեղյանն ուներ այս տարբերակը, չհավատացիք։ Տիկնայք եւ պարոնայք, մեր դալիճում ներկա է Յունիբանկի ներքին աուդիտի տնօրեն Արթուր Ղուկասովը։ Բարի երեկո, պարոն Ղուկասով։ Բարի երեկո, պարոն հաղորդավար։ Պարոն Ղուկասով, մենք այս տարի նաև խաղալու ենք Յունիբանկի թիմի հետ։ Ինչ կարծիքի եք, ինչպիսի արդյունք ցուցադրի Յունիբանկը։ Շատ լավ հարց է, պարոն հաղորդավար։ Ասեմ ձեզ, որ արդեն երկար ժամանակ է, որ Յունիբանկը ձևավորել է իր թիմը, ձեռնարկում ենք բոլոր միջոցառումները, որպեսզի հասնենք եւ գրանցենք միայն հաղթանակ։ Եվ ես հավատացած եմ, որ խաղը կավարտվի միայն հաղթանակով, օգուտ Յունիբանկի։ Իսկ այսօրվա խաղը ինչպես կավարտվի այդ դեպքում, պարոն Ղուկասով։ Այսօրվա խաղը շատ հետաքրքիր խաղ է։ Բավականին դիտարժան խաղ են ցուցադրում մեր գիտակները։ Ես հավատացած եմ, որ այսօր նույնպես մենք կգրանցենք հաղթանակ։ Շնորհակալություն, շարունակում ենք խաղը 5-րդ խաղափուլ։ Պարոն Մանուկյան, ասում են, եթե մարդը սկսում է նմանվել իր անձնագրի լուսանկարին, ուրեմն ժամանակն է մեկնել հանգստի։ Իսկ ձեզ դուր է գալիս անձնագրում ձեր լուսանկարը։ Հա, պատկերացրեք, ես վերջի անձնագրիս լուսանկարը դուր է գալիս, երևի արդեն համակերպվել եմ, էլի, որ սպասելիքները այդքան շատ չպետք է լինի, պետք է համակերպվես իրականության հետ։ Դե հա, արդեն այսքան տարիների ընթացքում երևի բոլոր այդ անձնագրերը ինչքան ունեցել ենք, սկսած երևի Խորհրդային Միությունից։ Այո, այո։ Սլաքի ուղղությամբ ձեր դեմ խաղում է Արմեն Միսակյանը։ Փրկարար Երևանից Միջագետքում, որտեղ դրա նախատիպը հայտնվել է մոտ 5000 տարի առաջ, այն, ինչ գտնվում է կուլիսներում, նկարագրվում էր որպես մրցավազք, որտեղ 15 մարտական միավորից կազմված երկու ջոկատ շարժվում է միմյանց ընդառաջ, փորձելով հաղթահարել 24 դաշույնից բաղկացած խոչընդոտները։ Ուշադրություն հարցը։ Ինչ է կուլիսներում։ Ժամանակ։ Պատասխանը պատրաստ է։ Ես հասցրի, թե չհասցրեցի։ Չէ, չեք հասցրել։ Չէ, նարդի է 15-ից կողմ 15։ Նարդի շախմատը չի գալիս նարդում, մեկ էլ հաշվենք, էլի։ Ոչ շախմատ, որը Հնդկաստանում 24, հա 6 15 խաղակարգ 24, հա 6 24։ Հա, բայց ինչի չհասցրինք։ Ասել ես բադմինտոն չի։ Դերնի շուլինչ խաղ, գո, չգիտեմ ինչ, բայց միջագետ չէ, միջագետ չի։ Եվ ինչ խաղեր կա։ Շաշկին, կարող է շաշկին։ Հարբերը չէ։ 12 բանջորներ։ Չէ, չկա։ Շաշկում 12 ամուսնում է։ Ինչ է դա։ Դե լավ, չէ, շատ լավ է բռնում նարդին։ Հա, 6 որ տեկին ամեն դեպքում ուշ բաները մտածենք։ Դե շախմատը Հնդկաստան, հա։ Հաջորդ հարցի վրա մտածում։ Հանգստանում Մեծ բան պետք է լինի, որ չտեղավորվի, բիլիարդը, խաղակարտերով ինչ-որ շատ լավ ասազում, հա։ չէ, վախեցած այդ 20-ից հարցիները։ Ունենք տաուլա էր կոչվում երկեն արդին, բայց ինչ է կոչվում։ Տաուլա։ Պարոն Մանուկյան, ով է պատասխանում։ Արտյոմ Պետրոսյանը։ Լսում ենք ձեզ, պարոն Պետրոսյան։ Ըստ հաշվարկի, որ նկարագրության այն, ինչը պետք է գտնվի կուլիսների ետևում եւ ենթադրաբար բավական մեծավոր սև արխի մեջ չի, ենթադրում ենք, որ դա պետք է լինի նարդին։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Մրցավազք, որտեղ 15 մարտական միավորից կազմված երկու ջոկատ շարժվում է միմյանց ընդառաջ, փորձելով հաղթահարել 24 դաշույնից բաղկացած խոչընդոտները, այսպես պատկերավոր միջագետքում նկարագրում էին պարոն Պետրոսյան նարդի խաղը։ 3-2 հօգուտ գիտակների։ Իսկ մենք շարունակում ենք խաղը 6-րդ խաղափուլ։ Պարոն Պետրոսյան։ Այո, պարոն հաղորդավար։ Նարդի խաղալ սիրում եք։
դժվար է ասել սիրում եմ թե չէ, բայց իրականում լինում են խաղը, որը շատ կարևոր է թե ում հետ ես խաղում, այսինքն այդ խաղի ընթացքում շատ կարևոր է օրինակ ձեր գործընկերների հետ խաղացել եք, թիմակիցների հետ, թիմակիցների հետ չեմ խաղացել, գործընկերների հետ էլ դեռ չեմ խաղացել, բայց կան մարդիկ ում հետ սիրում եմ խաղալ։ Աներ, որին հաղթում եք։ Աներ, այո, չեմ հաղթում, բայց հաստատ սիրում եմ, ես չեմ կարող ինձ դա թույլ տալ իրականում։ Ձեր դեմ խաղում է Վլադիմիր Գալստյանը, բժիշկ, քաղաք Սարատով, Ռուսաստան։ Երբ ամերիկացի ռոք երգիչ Էլիս Կուպերը դարձավ 60 տարեկան, նա վստահորեն հայտարարեց, որ իրեն ընդամենը 16 տարեկան է զգում։ Ուշադրություն հարցը, ինչ գիտական փաստարկ կատակով ներկայացրեց երգիչը, ժամանակ։ Փետրվարի 29-ին, կարող է փետրվարի 29-ին Բեռնում ա տենց որ հաշվի։ 60-16-ն է։ Գիտական հաշվարկ, այսինքն ինչ որ Փետրվարի 29-ին է։ Փետրվարի 29-ին ատամները զորիվ տեղում է, ատամները։ Չէ, դե լավ, գիտական Հիմնավոր է։ Երեխա չունի, ասենք կոնկրետ 16 բայց կոնկրետ բերմանն է հաշվի, կոնկրետ է դա բերման։ 60-ից 64 է գալիս։ Եթե միջին տարիքը 76-ը ասենք, կարող է այդպես ընթացած 64-ը 15 դաշից կարող է վստահ լինել, էլի, այսինքն գիտական փաստակ, որը վստահ է։ Մազերը սիքսեվա, 16 բառախաղի հետ կապված է։ 16 Էլիս Կուպեր կարող է 16, Չէ, դե բայց դա ոնց պետք է բռնացնել։ գիտական հաշվարկը։ Գիտական Հաշվարկ ասես, թե ինչ ասես, հաստատ ուրեմն հաշվարկը փետրվարի եթե հաշվենք, մյուս ձևով կարող է ինչ-որ միջին տարիքի մեջ է, էլի, տենց կարող է կյանքի տևողության վրա բանանի, բայց Ժամանակ, Արմանուկյան։ Արսեն Թավադյանը կպատասխանի։ Լսում ենք ձեզ, պարոն Թավադյան։ Պարոն հաղորդավար, կարծում ենք Էլիս Կուպերը ծնվել է փետրվարի 29-ին, հետևաբար 60 տարեկանը 16 տարեկանին համապատասխանում։ 60 տարեկանը համապատասխանում է այդ դեպքում 15 տարեկանին, պարոն Թավադյան։ 16 տարեկանի մեջ է մտնում։ Նայած ոնց հաշվեց։ Այդ դեպքում գիտականը ո՞րն է, պարոն Թավադյան։ Որ ինքը ենթադրում եմ հաշվարկը սկսում է ոնց է այդ Հասկանալի է։ Զաչադիե։ Հասկացա։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Ամերիկացի ռոք երգիչ Կուպերը հայտարարեց. Ես դարձա 60 տարեկան ըստ Ֆարենհայթի, սակայն ես նախընտրում եմ հաշվել ըստ Ցելսիուսի, ուստի ես ինձ ընդամենը 16 տարեկան եմ զգում։ 3-3 Վլադիմիր Գալստյանը վերում է երրորդ միավորը իր թիմին եւ վաստակում 50,000 դրամ պարգևավճար Յոնի բանկից։ 64-ի 15-ը մի տարին է հաշվում ես, որ բանն է։ Վիգնայք եւ պարոնայք, իսկ մեր դալիճում ներկա է Բոյդեն ընկերության գործընկեր հայաստանյան գրասենյակի ղեկավար Սևադա Բաղձյանը։ Բարի երեկո, պարոն Բաղձյան։ Բարձր պարոն հաղորդավար։ Պարոն Բաղձյան, Բոյդեն ընկերությունը բարձր օղակի ղեկավարների որոնմամբ եւ խորհրդատվությամբ զբաղվող միջազգային ընկերություն է։ Հայտնի է, որ Բոյդենը միջազգային ընկերություն է։ Կասեք, ինչպես այն հայտնվեց Հայաստանում եւ ինչ ծառայություններ է տրամադրում։ Շնորհակալություն հարցի համար։ Ընկերությունը Հայաստանում հայտնվել է իմ նախաձեռնությամբ եւ ոչ միայն Հայաստանում, տարածաշրջանում ներկայացնում ընկերությունը ես Հայաստանի եւ Վրաստանի գրասենյակների ղեկավարն եմ։ Ընկերությունը զբաղվում է բարձր օղակի ղեկավարների որոնմամբ, տնօրենների խորհրդի ձևավորմամբ եւ խորհրդատվական խորհրդի ձևավորմամբ։ Նրանք ավելի շատ հայտնի են advisory board եւ non-executive directors, ինչպես նաեւ ընկերությունը տրամադրում է առաջնորդության խորհրդատվություն։ Շնորհակալություն, պարոն Բաղձյան, շարունակում ենք խաղը, 7-րդ խաղափուլ։ Պարոն Թավադյան։ Այո։ Իսկ դուք ձեր տարիքը ինչպես եք նախընտրում չափել, ըստ Ֆարենհայթի, թե ըստ Ցելսիուսի։ Օրացույցի։ Որ օրացույցի։ Գրիգորիական։ Հասկանալի է։ Պարզ է, որովհետև առայժմ նման խնդիր չունեք, պարոն Թավադյան, երիտասարդ եք։ Դեռ հնարավորություն չունես Ֆարենհայթով չափելու։
Հələ չունեմ։ Մինուս ես։ Չէ, մինուս չի, երևի թե, բայց շատ փոքր է դեպքում։ Լավ եմ պահպանում։ Ձեր դեմ խաղում է Համլետ Մաթևոսյանը, մարզական վերլուծաբան Վանաձորից։ Ուշադրություն էկրանին։ Ձեր առջև 1898 թվականին ստեղծված նկար է, որի հեղինակը Ֆլորա Սթեյսին է։ Թիթեռի այս նկարը համարվում է կերպարվեստի նոր մոտեցման նմուշներից մեկը։ Ուշադրություն հարցը։ Նշեք Ֆլորա Սթեյսիի մասնագիտությունը, ժամանակ։ Ասեղնագործություն հետո բանը արելա դրա վրա X կարողա շուղերով, հա։ Իսկ կարողա մի Հելոն կար ասեղով ծագի շիդեն մեզ։ Աղա մաշին ավտոբանով մեքենայի բանով։ Չէ, մաշինիստկա է, մաշինիստկա է, просто կապելա մաշինիստկա։ Սեշկա, զերոնեշկա, լավ, առաջ անցան։ Մեկին մեկ իրար կրկնում։ Ահա չոքի просто Մաշինի Սերոքսը մասնագիտություն չէ, 19-րդ դարի վերջ է այս, Նա ինքը թուղթ ասես տողով գնում է, գնում է հաջորդ տող, ուրիշ լավ ինչ կարող։ Տողերը հստակ բան։ Նոր արվեստ է, էլի նկարում է, այսինքն սա չի կարող։ տպագրիչ, հա, Ասում կերպարվեստի մեջ նոր մոտեցման ասածը որ Որտե ձեռով չի նկարում, էս է։ Թեք տարերով կարան Բանա դնում է սեշել է խփում։ մատիտ, գրիչ։ Ուղղակի պիքսել է։ Ժամանակ, պարոն Մանուկյան, ով է պատասխանում։ Արտեմը կփորձի։ Լսում ենք ձեզ, պարոն Պետրոսյան։ Նայելով այս նկարին, որը A4 ֆորմատի թուղթ է հիշեցնում եւ ինչ-որ տպագիր նշաններ, հա տենում ենք զրոներ, տառեր, ինչ-որ թվեր, X-էր։ Ենթադրում եմ, որ սա արվել է տպագրական մեքենայի վրա եւ այդ կնոջ մասնագիտությունը հենց մաշինիստկան է, մեքենագրուհին է։ Հասկանալի է։ Նա կարողացել է նման պատկերներ ստանալ։ Հասկանալի է, պարոն Պետրոսյան։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Պարոն Պետրոսյան, Այո։ ուշադիր մի հատ նայեք։ Այս նկարը ստեղծվել է տպագրական մեքենայի միջոցով Ֆլորա Սթեյսին աշխատում էր որպես մեքենագրուհի 4-3 հոգուտ գիտակների Տիկնայք եւ պարոնայք, մեր խաղին ներկա է Աթենք ընկերության PR բաժնի ղեկավար Մարիամ Ղարդյանը։ Բարի երեկո, Տիկին Ղարդյան։ Բարի երեկո, պարոն հաղորդավար։ Տիկին Ղարդյան, ինչպես եք կարողանում հաճախորդների հետ անընդհատ կապի մեջ լինել, կամ ինչպես ժողովուրդն է ասում, ձեռքը զարկերակին պահել։ Պարոն հաղորդավար, հաճախորդների հետ շփումը եղել է եւ կա Աթենք ընկերության կարևոր, այսպես ասած, որոշումների մեջ։ Մենք ամենօրյա կապի մեջ ենք մեր հաճախորդների հետ, թե սոցիալական ցանցերում, թե ուղիղ շփման միջոցով։ Մենք ակտիվ ենք սոցիալական հիմնական ցանցերում, բացի դա հաճախ կազմակերպում ենք համտեսներ, ֆոկուս խմբեր, մասնակցում տարատեսակ միջոցառումների եւ փառատոնների, այդպես հնարավորություն ենք տալիս մեր հաճախորդներին, որպեսզի կարողանան, այսպես ասած, անմիջական շփման մեջ լինել մեր թիմի անդամների հետ եւ մեզ համար կարեւոր է ոչ միայն լավ եւ որակյալ արտադրանք առաջարկելը մարդկանց, այլև զգալը, թե հենց այս պահին օրինակ մեր հաճախորդները ինչ են ուզում, ինչ են զգում, ինչի կարիք ունեն եւ ինչ գնահատական են առհասարակ տալիս մեզ եւ հենց այդ հատկության շնորհիվ է, որ երկար տարիներ կարողացել է ընկերությունը արդի մնալ եւ սպառողների շրջանում վստահություն ունենալ։ Իսկ դուք ինչ գնահատական կտակ այսօրվա թիմին, Տիկին Ղարդյան։ Հրաշալի։ Ինձ մնում է ավելացնել միայն, որ թիմի բոլոր անդամներին Աթենք ընկերությունը նվիրում է Աթենք Prime բարձրորակ մսային սեթը։ Շարունակում ենք խաղը, 8-րդ խաղափուլ։ Ուշադրություն։ Մեր խաղում հաղթած հեռուստադիտողներն իրենց բոլոր մրցանակները կարող են ստանալ միայն ինչ, որտեղ երբ ամառային եթերաշրջանի եզրափակիչ խաղի հեռարձակումից հետո։ Սլաքի ուղղությամբ ձեր դեմ խաղում է
Մարմարե արծվի մրցանակակիր Հովանես Սմոյանը, նկարիչ Գյումրիից։ Չինաստանի ձիաբուծական ասոցիացիան հաստատել է չժուան անունը կրող ձիու մասնակցությունը առաջիկայում նախատեսված մրցաշարերին։ Կրկնեմ, Չինաստանի ձիաբուծական ասոցիացիան հաստատել է չժուան անունը կրող ձիու մասնակցությունը առաջիկայում նախատեսված մրցաշարերին։ Ուշադրություն հարցը։ Իսկ որն է վերոնշյալ ձիու առանձնահատկությունը ժամանակ։ Բայց իրավունք ունեն։ Իրանք դաժե մարդկանց չի կարել, բայց իրանք կանոնավորում են։ Լավ, հասկացա, ուրիշ վերսիա։ Կարող է երկորյակ են, ջևիկ են, երկու գլխանի, սիամական է երկու գլխան, բայց դժվար է։ Մեծ ոտ ունի, չի օգնի։ Հաստատել է, այսինքն հարցը եղել, կարելի է հաստատել, թե չէ։ Ու ինքը նորմալի վիճակի է մասնակցել է զին համել։ Պայման չի, որ հաղթի կարող է լիքը կլոնավորում մարդկաց թեմաները։ Լավ, կրկնություն է։ Հասկացա, ժողովուրդ, ուրիշ էլ ինչ կար, էլ ինչ կրկնելու իմաստը, որ իմաստ չկա ուրիշ։ Կամ սահմանա, կամ վատ լսողների համար, չգիտեմ, խուլ տելեգրամի, խուլ ձին, կամ ռադիոյով են, բայց ռադիոյով հասկացվել է բան։ Ռադիոյի Տրվել է։ Առաջինը շփումը նախորդին մի անգամից եղավ, սխալ դուրս եկավ։ Պարոն Մանուկյան, ով է պատասխանում։ Արտյոմը նորից կփորձի։ Լսում ենք ձեզ, պարոն Պետրոսյան։ Պարոն հաղորդավար, ելնելով, չգիտեմ, ձիու անունից ձեր հարցը կարդալու ոճից եւ Չինաստանում տարածված պրակտիկայից կենդանիներին կլոնավորելու, ենթադրում ենք, որ այս զին միգուցե առաջին կամ կլոնավորված զին էր, որը թույլատրություն է ստացել մասնակցել ավանդաբար կազմակերպվող ձիարշավներին եւ մրցաշարերին։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Պարոն Պետրոսյան, դուք ճիշտ ուշադրություն դարձրեցիք, որ ձիու անունը կազմված է նույն բառի կրկնությամբ։ Իդեպ, հարցը մենք չենք խմբագրել։ Այս հարցը հենց այսպես ուղարկել է պարոն Սմոյանը, մենք որևէ միջամտություն հարցին չեն կարել, ես կարդացել եմ ընդամենը պարոն Սմոյանի գրած հարցը։ Պատահական չէր նաև, որ ես կրկնեցի հարցը, Ժուանը կլոնավորված ձի է։ 5-3, Արտյոմ Պետրոսյանը բերում է 5-րդ միավորը իր թիմին։ Ինչ որտեղ երբ ամառային եթերաշրջանի գլխավոր հովանավորն է Յունիբանկը, խաղի գիտա-ինտելեկտուալ գործընկերն է PMI Science ընկերությունը, մեր արևային գործընկերն է Ital Solar ընկերությունը, մեր արագ և շահավետ գործընկերն է Ozon Marketplace-ը, մեր միջազգային գործընկերն է Boyden ընկերությունը, մեր համեղ գործընկերն է Athենք ընկերությունը, և մեր լուսավոր ու ջերմ գործընկերն է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը գովաստ Armenia TV-ի եթերում։ Տիկնայք և պարոնայք, մեր խաղին ներկա է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության կորպորատիվ կապերի դեպարտամենտի ղեկավար Նատալիա Սարջանյանը։ Բարի երեկո, Տիկին Սարջանյան։ Բարի երեկո, պարոն հաղորդավար։ Էլեկտրաէներգետիկայի շուկայի ազատականացման պայմաններում ինչպես է աշխատելու Հայաստանի էլեկտրական ցանցերը։ Հայաստանի էլեկտրական ցանցերը շարունակում է հանդես գալ որպես երաշխավորված բաշխող եւ մատակարար, այսինքն այն բոլոր սպառողները, որոնք չեն օգտվում այլ մատակարարներից, բոլոր այդ սպառողներին ՀԵՑ-ը իրավունք ունի եւ պարտավոր է ապահովել էլեկտրամատակարարմամբ։ Այլ կերպ ասած, այն սպառողների համար, որոնք այլ մատակարարներ չունեն, որևէ բան չի փոխվել։ Շնորհակալություն Տիկին Սարջանյան, իսկ ինձ մնում է ավելացնել միայն, որ ինչպես միշտ մարմարե արծվի մրցանակակրին Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը նվիրում է հնգորյա ուղեգիր դեպի Դիլիջան 2 անձի համար։ Շարունակում ենք խաղը 9-րդ խաղափուլ։ Պարոն Բարսեղյան։ Այո։ Ձեր գործունեությունը բավականին բազմապրոֆիլ է։ Այս տարի սեպտեմբերին դուք կազմակերպում եք
Սեպտեմբեր Fest փառատոնը Տավուշի մարզի Կողբ գյուղում կպատմեք այդ փառատոնի մասին։ Այո, պարոն Արթավար, սեպտեմբերի 6-ին կարող ենք միանգամից, քանի որ հայտարարեցիք, կարող ենք բոլորին հրավիրել September Fest Մրգողու, շատ կարևոր է նշել, Մրգողու փառատոնին։ Այսինքն ուրախ է լինելու է շատ համեղ։ Սեպտեմբերի 6-ին, այո, մենք կազմակերպում ենք Մրգողու փառատոն, որտեղ լինելու է ոչ միայն մրգողի, այլ լինելու են շատ համեղ գյուղատնտեսական արտադրանք, լինելու է փառատոն երաժշտական, բոլորը կարող են գալ, այցելել, անցնելու է Կողբ համայնքում, Տավուշի մարզում։ Շնորհակալություն։ Հարց Յունիբանկից։ Հարգելի գիտակներ, դուք հավանաբար ուշադրություն դարձրել եք, որ մի շարք կենդանիներ հաճախ են շրջան կազմած պտտվում։ Բնության մեջ այդ վարքագիծը բնորոշ է այնպիսի կենդանիների, ինչպիսիք են եղջերուները, փղերը, բիզոնները եւ այլն։ Պտույտը նրանց օգնում է շփոթեցնել գիշատիչ կենդանիներին, որոնք կարող են հարձակվել նրանց վրա։ Ուշադրություն հարցը։ Էլ ինչպես է այդ շրջավազքն օգնում կենդանիներին։ Ժամանակ։ Զաքերին, ծղերը կոնկրետ տենց է կլոր բան։ Իսկ եթե փրկության հետ կապ չունի, ընդհանրապես։ Այն գլխից մեկը պաշտպանվելու համար։ Ինչպես է օգնում, եթե օգնում սելեկցիա է անում, ուտելու հետ կապված ինչ կարող է ասենք։ Հա, ճարուները քեզ։ Ով է լավ վազում։ Թույլը հետ շրջանում։ Շրջանում ո՞ս կարող է։ Ինչպես է օգնում։ Շրջան կազմած ես չեմ պատկանում, ասես կլոր է։ Հա, իրար կպնում են, մեջքերով, փղերով։ Ոնց է պատմում են, հայտնի թեմա է։ Բայց առաջինը շփոթի ճանճերն են գծում, չէ՞։ Շատի պաշտպանության մեջ։ Ինչպես են օգնում կրակից։ Կարող է տարածքն են դες բանանում, որ այնտեղ Ավակի մեջտեղում երևի ձակերն են։ Կրակը են հանգստում են, չէ, բայց ինչ խոտն հա, տականան, հա, բայց փղերը իմաստ չունի Ջերուներին ասեն գալ օգնության, չգիտեմ։ Ուղղակի ֆիզիկական վիճակը ստուգենով ոնց է, չգիտեմ։ Կերի հետ ուտելու հետ ինչ ժամանակ շահեն ուտելիքը ավելի հեշտ է տեսնել։ Եթե ուտելիք մեկը բացաթողել է, ուտելիքին ինչ ֆոտակեր են իրան։ Ժամանակ, պարոն Մանուկյան։ Ես կարող եմ խնդրեմ դուք կրկնեք, ես կփորձեմ պատասխանել։ Դուք եք պատասխանելու, բայց այդ դեպքում լռություն դալիճում։ Ես կրկնում եմ, պատասխանում եմ միայն պարոն Մանուկյանը։ Հարգելի գիտակներ, դուք հավանաբար ուշադրություն դարձրել եք, որ մի շարք կենդանիներ հաճախ են շրջան կազմած պտտվում։ Բնության մեջ այդ վարքագիծը բնորոշ է այնպիսի կենդանիների, ինչպիսիք են եղջերուները, փղերը, բիզոնները եւ այլն։ Պտույտը նրանց օգնում է շփոթեցնել գիշատիչ կենդանիներին, որոնք կարող են հարձակվել նրանց վրա։ Էլ ինչպես է այդ շրջավազքն օգնում կենդանիներին։ Ամեն դեպքում երևի ասենք, որ շրջանի ներսում իրենք պահում են իրենց ձակերին եւ դա օգնում է նախ չկորել ձակերին եւ հետո էլի ամեն դեպքում պաշտպանված լինել։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Շրջավազքը ոչ միայն շփոթեցնում է գիշատիչներին, պարոն Մանուկյան, այլ նաեւ հնարավորություն է տալիս շրջան կազմած կենդանիներին կենտրոնում թաքցնել հղի էքերին եւ ձակերին։ 6-3 ես արձանագրում եմ գիտակների հաղթանակը եւ նշում հաղթողների անունները։ Արա Ավետիսյան, Ռիփսիմեջ Օքանդարյան, Արսեն Թավադյան, Աշոտ Բարսեղյան, Արտյոմ Պետրոսյան եւ թիմի ավակ Սուրեն Մանուկյան։ Պարոն Հայկ Կարապետյան, պետք է խնդրեմ, որ դուք ասեք, թե ով էր այսօրվա խաղի լավագույն գիտակը։ Ինձ թվում պարոն Թավադյանը։ Չեմ ուզում վիճել, բայց ես կարծում եմ, որ ոչ պակաս լավ խաղացողներ կային այսօր, պարոն Կարապետյան։ Ինչևից է, այսօրվա խաղի լավագույն գիտակ է ճանաչվում Արսեն Թավադյանը եւ ստանում է Յոհան Վոլֆգանգ Գյոթեի ճանապարհորդություն Իտալիա աշխատությունը Կարլեն Մատինյանի մակագրությամբ։ Ինչպես նաև գրքերի հավաքածու Օզոն Armenia Marketplace-ի կողմից։
Թիմի բոլոր անդամներին Աթենք ընկերությունը նվիրում է Աթենք Prime բարձրորակ մսային սեթը։ Իսկ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը նվիրում է առաջիկա համերգի հրավիրատոմս 2 անձի համար։ Հիշեցնեմ, որ Մարմար է արծվի մրցանակակրին Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը նվիրում է 20-րդ համերգաշրջանի աբոնեմենտային քարտ։ Պարոն Արթուր Ղուկասով։ Այո, պարոն հաղորդավար։ Պարոն Արթուր Ղուկասով, եկավ ժամանակն ընտրելու լավագույն հեռուստադիտողին, հիշեցնեմ հաղթող հարցերի հեղինակներին։ Արթուր Աթայան, Անաստաս Միկոյանի և ավտոմեքենայի մասին հարցով, Գուրգեն Գրիգորյան, անձնագրի լուսանկարի մասին հարցով և Վլադիմիր Գալստյան, Ֆարենհայթի և Ցելսիուսի մասին։ Կարծես թե ընտրությունն ակնհայտ է Ֆարենհայթի հարցով։ Վլադիմիր Գալստյանը Ֆարենհայթի և Ցելսիուսի մասին հարցով ճանաչվում է այսօրվա խաղի լավագույն հարցի հեղինակ և ստանում է լրացուցիչ 50,000 դրամ գումար Յունիբանկից, ինչպես նաև 100,000 դրամի նվերքարտ Իտալ Սոլար ընկերության կողմից։ Աթենք ընկերությունը այն հարցերի շարքից, որոնց գիտակները ճիշտ են պատասխանել, կընտրի լավագույնը և հարցի հեղինակին կպարգևատրի 50,000 դրամի նվերքարտով։ Տիկին Մարիամ Ղարձյան։ Այո, պարոն հաղորդավար։ Քանի որ եղել է և բլից և սուպեր բլից, այդ հարցերը շատ են, եղեք ուշադիր։ Հասմիկ Ղուկասյան, Եվրո 2016-ին ընթառաջ կազմակերպված գեղեցկության մրցույթի մասին։ Արտակ Թադևոսյան, Կիլիան Մբապպեի նախընտրության մասին։ Արսեն Ոսկանյան, Ջեկի Չանի մտքի մասին։ Էդգար Մինասյան, մոռացված խնայողությունների մասին։ Լաուրա Զիրոյան, գովազդի և դրամապանակի մասին։ Անահիտ Ղազարյան, Տոլստոյի և Նոբելյան մրցանակի մասին։ Արմեն Միսակյան, Նարդու մասին։ Համլետ Մաթևոսյան, մեքենագրուհու նկարի մասին և Հովանես Սմոյան, կլոնավորված ձիու մասին։ Պարոն հաղորդավար, մեքենագրուհու նկարի մասին հարց։ Համլետ Մաթևոսյանը մեքենագրուհու հարցով ստանում է 50,000 դրամի նվերքարտ Աթենք ընկերությունից։ Խաղն ավարտված է, շնորհակալություն խաղին մասնակցելու համար։ Իսկ մենք կհանդիպենք մեկ շաբաթից Armenia TV-ի եթերում։